Հայաստան Ադրբեջան սահմանը հատած ադրբեջանցի զինծառայող շարքային Կամիզի Բաևին հայկական կողմը հանձնել է Բաքվին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հուլիսի 23-ին 13:30-ի սահմաններում են հայ դիրքապահները Կեղարքունիքի սահմանային գոտում հայտնաբերել սահմանը հատած ադրբեջանցուն, ավելի ուշ պարզել, որ նա մոլորվել է։ Իբաևը Արցախում խաղաղապահ առաքելություն իրականացնող ռուսների միջոցով է փոխանցվել ադրբեջանական կողմին։